Պարոն Նազարյան, իշխանության տարբեր ներկայացուցիչներ մեզ հետ զրույցում ասում են, որ նախկին իշխանությունների մեղքն է, որ այսօր բանակայս վիճակում է, վադամավորներից մեկն էլ ասում էր, նախորդ իշխանությունների կերած բողկերն են իր ձևակերպմամբ, որ այսօր բանակում այսքան խնդիրներ կան, իրենք խաբել են աջուձախ, ներսում, դրսում, նաև իրենց դրսի գործընկերների նման քննադատություն է հնչում։ Դուք ինչ եք կարծում, այս իրավիճակում այդ քննադատությունն արդյոք տեղին է և իրենք հիմքեր ունեն նման պնդումներ անելու։ Նման հիմքեր չունեն, այդ պնդումները ես համարում եմ հանցագործ պնդումներ, ժողովրդի ուշադրությունը բուն խնդիրներից շեղելու, որովհետև նման պնդումներ անում են ձախողված և ոչինչ անզոր իշխանությունները։ Ես մեղ բնութագրեր եմ տալիս և կարծում եմ արդեն բավական է մարդկանց խաբել անցյալի սխալները բերել և անցյալի սխալներով, մտածածին սխալներով պայմանավորված բացատրել իրենց ներկայիս մեղմ ասած անհաջողությունները։ Եթե բանակը խնդիրներ ուներ, այդ բանակի խնդիրները թող այսպես պատկերավոր ասած, այսպես ցայտուն, այսպես ողբերգական արտահայտվեին մինչև 18 թվականի ապրիլի 23-ը կամ մայիսի 8-ը, այսինքն այս վարչախումբը այնքան չի հասկանում, որ պատերազմը նախ և առաջ ոչ թե բանակի խնդիրն է, այլ քաղաքականություն է և քաղաքական ղեկավարության ամբողջ պատասխանատվություն ենք դրա վրա, որովհետև այն բանակը, որ մենք ունեինք, շատ ուժեղ, շատ ամուր, շատ քաչ, նախատեսված էր մեր սահմանները պաշտպանել, մեզ հետ համազոր Ադրբեջանի հետ բախման ժամանակ, քանի որ քաղաքական ղեկավարությունը ամեն ինչ անում էր, որ այդ բանակը չներքաշվի ՆԱՏՕ-ի անդամ ամենամեծականակ բանակի հետ պատերազմի։ Սա ամենակարևորը, այսինքն իրենց ձախողումը իրենք փորձում են գցել բանակի վրա, վերագրել բանակին, ինչը ոտքից գլուխ սուտ է և նրանք զբաղված են ստախոսությամբ։ Եթե այս գործելավոճը շարունակվի, ապա հետևանքները ավելի ծանր ու ծանր են լինելու, փոխանակ ներողություն խնդրեն և հեռանան զբաղեցրած պաշտոններից, խոստովանելով, որ իրենք չեն կարող, ի վիճակի չեն, իրենք արդեն կասկածելի համառությամբ կարչել են այդ աթոռներից և անդադար փորձում են համոզվել, որ ինչ լինում է, այսինքն վաղը մի ձախողում լինի, աստված չանի վաղը մի շենք փլուզվի, իրենք անդադ մեղադրելու են հա հասկացանք, բայց ինչքան։ Այդ դեպքում ինչու վանակի տարբեր ներկայացուցիչներ, գեներալներ չեն խոսում, մասնավորապես Օնիկ Գասպարյանը, ըստ ձեզ պետք է նա խոսի ինչ-որ բաների մասին բարձրաձայն։ Առաջին հերթին պետք է խոսեն այսօր գործող պաշտոն զբաղեցնող գլխավոր շտաբի ներկայացուցիչները, բարձրաձայն են, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Օնիկ Գասպարյանը կխոսի, կարծում եմ ինքը կորոշի երբ, կխոսի 44-օրյա պատերազմից, Օնիկ Գասպարյանը այս օրերի համար ինքը պատասխանատու չի և չի կարող խոսել, մեր նման ընդամենը կարող է կարծիք հայտնել, բայց բուն բանակի խնդիրների մասին, հենց այսօր առկա խնդիրների մասին, ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մեր զինվորականները բարձրաձայն են, որովհետև արդեն ամեն ինչ դուրս է գալի շատ ավելի խայտառակ վիճակի, որովհետև այն ինչ որ անում է այս քաղաքական թիմը, գործող վարչախումբը մեր բանակի նկատմամբ, դա ինչ ծանր հանցագործություն է։ Բանակը բարոյալքում են, անդադար բանակին ուղված քննադատություններ, հեգնանքներով լից քննադատություններ, դա երկիրը ոչ մի տեղ չտանող, այսինքն դեպի դժող տանող գործելավոճ է, անդադար քննադատել բանակին։ Լավ, իսկապես մի պահի պետք է ստոպը տան, թե չէ։ Պարոն Նազարյան, հիմա այս իրավիճակում, տեսեք, Փաշինյանը հայտարարեց ազգային ժողովում, ես բառացի մեջ բերեմ Արցախի վերաբերյալ, որ չկա Ղարաբաղյան հարցի հայանպաստ կամ ադրբեջանանպաստ լուծում, կա լուծում, կա չլուծում, և նա շեշտում էր, որ միջազգային հանրությունը հասկացնում է, որ իրենք էլ ունեն իրենց այսպես ասած դարդերը, խնդիրները, և թող Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց հետ խնդիրը լուծեն։ Հիմա այս հայտարարությունների ենթատեքստում ինչ եք տեսնում, ինչ էր ցանկանում դրանով ասել ըստ ձեզ։
Da et հայտարարությամբ պետք է զբաղվեն ավելի լուրջ նեղ պրոֆիլի մասնագետները։ Դուք լրագրող եք։ Ձեզ չի անհանգստացնում, որ երկրի թիվ 1 պաշտոնյան նման անհեթեթ հայտարարություն է անում։ Ինչ է նշանակում, չկա լավ լուծում, կա լուծում։ Դա անհեթեթ, չգիտեմ, նույնիսկ չեմ կարողանում մեկնաբանել։ Դա նույնն է, որ դուք գնաք աշխատանքի, ձեր ղեկավարը ասի, գիտեք, չկա լավ կամ բարձր կամ ցածր աշխատավարձ, կամ աշխատավարձ կա, կամ աշխատավարձ չկա, վերցրու ես 10 դրամը և գնա տուն։ Դու ինչ կմտածես այդ մարդու մասին։ Դե հերիք է, էլի արդեն ամբողջ երկիրը ծաղրու ծանակի վերածեց ու շարունակում է վերածել։ Հիշեք իր այն հայտարարությունները, հարցը պետք է լուծվի, իրեն թվում էր գյուտ է արել Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովուրդների բանով, համաձայնությամբ։ Դե բա որ բանակցում ես, ուրեմն վերջնահարցունքը դա է, ի՞նչ հայտարարություն, կամ չկա լավ լուծում, չկա, կամ գերիների մասին վերջին հրապարակային հայտարարությունը, իրոք արդեն գիտեք, հոգնել ենք ասել, բայց պիտի ասենք անդադար, մինչև վերջին մարդը չհասկանա, որ այս երկրի այս վիճակից դուրս գալու առաջին և վերջին քայլը Նիկոլի հրաժարականն է, իրական հրաժարականը, ոչ թե ձևական, ինչ որ ինքը արդեն չգիտեմ 8 թե 10 անգամ հրաժարական է տվել ձևական։ Իշխանականները պնդում են, պարոն Ազարյան, որ փոխանակ միասնականության մտնոլորտի երկրում լինի, որպեսզի կարողանա խնդիրները լուծել, ընդդիմությունը միայն հրաժարական է պահանջում իշխանությունից։ Տեսեք, այն, որ պահանջում ենք հրաժարական, դա արդեն իսկ համերաշխության դրսևորում է։ Մենք քաղաքակիրթ ճանապարհով առաջարկում ենք այս հանգուցալուծում։ Այս մարդը, երիտասարդը, չգիտեմ, վարչախմբի առաջնորդը թերանում է, մեղմ ասած թերանում է, քանի ինքը կա անդադար նոր խնդիրներ, նոր ողբերգություններ, նոր մահեր, նոր գերիներ, նոր զոհեր, մենք բոլոր ոլորտներում ծախողվում ենք, և այստեղ մեզ էլ, մեր ընտրողները կամ նույնիսկ չընտրողները մեզ մեղադրում են չափից ավելի մեղմ և զուսպ գտնվելու մեջ, մեզ անիծում են, հայոյում են, քննադատում են, կշտամբում են, որ մենք ավելի արմատական դիրքերից հանդես չենք գալիս։ Ինչ է նշանակում, եկեք համերաշխ լինենք։ Օրեր առաջ, շաբաթներ առաջ Երևան Գյումրի ճանապարհին մի վարորդ վերցրեց և ուղևորներով լի միկրոավտոբուսը վթարի ենթարկեց։ Հիմա, երբ որ սկսեն այդ մարդուն դատել կամ քրեական գործառուցել, ինչ որ մեկը կանգնի, ասի եկեք համերաշխ լինենք վարորդի հետ և չպահանջենք նրա հրաժարականը, պաշտոնանքումը կամ որ նա դատվի, ոնց կվերաբերվեն։ Հիմա այս ամեն ինչից հետո հրաժարականը չպահանջենք, մենք իհարկե պետք է չպահանջեինք, որովհետև ինքը պետք է առաջ ընկնի, պետք է ոչ թե ցինիկ հայտարարություններ անի մեկ օր անց, երբ որ նոր գերիներ, նոր զոհեր ունենք, այս ա մեր երկրի ողբերգությունը։ Եվ ինչ է կարծում, գերիներին ուղղված այդ քննադատությունը, որ պետք է դեռևս պարզել, ինչ հանգամանքներում են իրենք գերեվարվել, ինչ է կարծում, ինչու համար դա ասվեց, երբ ժամանակին այլ մտքեր էին այս մասով։ Սեփական մեղքերը, սեփական հանցանքները այլոց վրա բարդելու հերթական ստոր քայլներ ընդամենը։